Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 19-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1.5 օր, կլինի մարտի 29-ին 1.5 օր, սկսվում է 28-ի կես գիշերից մինչև մարտի 30-ը, էլի գիշերն անց 01:34 րոպե։ Դա ժամերը նշում եմ, եթե դուք ապրում եք մեկ այլ ժամային գոտում, բայց Հայաստանի համար 1.5 օր կլինի լուսնային 19-րդ օրը։ Լուսինը կանգնած դիրք ունի այսօր ժամը 19:40 րոպեից մինչև 23:52 րոպե։ Աշխատեք այդ ժամանակահատվածում ոչինչ չձեռնարկել, որովհետև երբ որ լուսինը կանգնած դիրքում է լինում, ոչինչ պարզապես առաջ չի գնում։ Օրվա գույներն են կանաչը, կապույտը եւ դեղինը։ Օրվա քարերն են գրանատը, լաբրադորը, մորիոնը եւ գագատը։ Լուսնային 19-րդ օրվա խորհրդանիշը դա սարդն է, ցանցը։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ, հենց սատանայական օր է, ծանր օր է համարվում։ Սարդը հանդես է գալիս որպես ճակատագրի ստեղծող։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ եւ դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր։ Հեշտ է ընկնել չար մարդկանց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները, օրը փոխվելու հնարավորություն է տալիս։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Լուրջ սխալներ կարող եք նաև թույլ տալ, ուշադիր եղեք։ Այսօրը ավելի քիչ շփվեք մարդկանց հետ։ Չպետք է որևէ նոր գործ սկսել, չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարթացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ եւ տհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը, խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօր սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաեւ պետք է վերանայեք ձեր անցյալը եւ ապաշխարեք ձեր մեղքերի համար։ Ազնիվ եղեք ինքներդ ձեզ հետ։ Մի ընկեք ինքնախաբեության ցանցի մեջ։ Մտածեք ձեր ամեն քայլի մասին։ Ձեր արարքները 19-րդ լուսնային օրը գնահատվում են բարձրագույն ուժերի կողմից։ Եթե ինչ-որ տանը կամ սենյակում վատ եք զգում, ավելի լավ է անմիջապես հեռանալ այդ վայրից։ Պետք չէ շփվել տհաճ եւ անծանոթ մարդկանց հետ, ինչպես նաեւ հանդիպել նոր մարդկանց։ Այդ օրը սկսվում է դեպրեսիան։ Ուժեղանում են վախերն ու ինքնավստահությունը։ Դուք հեշտությամբ կարող եք հավատալ եւ ինքներդ ձեզ համոզել, որ ինչ-որ բան իրականում գոյություն չունի։ Այսօր շատ լավ կլինի տան էներգետիկ մաքրում եւ ընդհանուր մաքրում իրականացնել, մաքրել կուտակվածը, դուրս հանել հին եւ ավելորդ իրերը, մաքրել այնտեղ, որտեղ շատ հազվադեպ եք մաքրում։ Սա կթարմացնի տան էներգիան եւ կբերի թարմ ու մաքուր թրթռումներ։ 19-րդ լուսնային օրերի հիվանդությունները համարվում են ոչ թե կյանքին սպառնացող, այլ բավականին երկար եւ դանդաղ ընթացող։ Մի չարաշահեք նաեւ հաբերը այսօր։ 19-րդ լուսնային օրը խոցելի են կույրաղիքը, ուղիղ աղիքը, հաստ աղիքը, չի թույլատրվում այս օրգաններում այսօր վիրահատություններ կատարել։ Եթե այսօրը տեղի ունենում կույրաղիքի բորբոքում կամ փորկապություն, ապա դա ցույց է տալիս, որ դուք ձեր հոգում շատ բացասական եւ վնասակար մտքեր եք կրում։ Հղիություն եւ բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ եւ լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորդ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող։ Այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօր ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է թունավորումների վտանգով։ Ստուգեք այն, ինչ որ ուտում եք։ Սանրվածքներ։ Անցանկալի է կտրել ձեր մազերը, կարող են առաջանալ հիվանդություններ, կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա, կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը նաև ոսկորները։ Մազերի ներկում, եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այդ օրը պայմանավորված եք եւ ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մի փոքր թել, սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Բիզնես և աշխատանք. Ուղևորությունները խորհուրդ չեն տրվում, չի կարելի պարտք վերցնել և այսօր նաև պարտքը վերադարձնել, տալ դիմացինին։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրը ձեզ բիզնես առաջարկ կանեն։ Անձնական կյանք. Անցանկալի է ամուսնանալ, պայմանագրեր կնքել և նոր բիզնես սկսել, բացարձակապես անպատշաճ օր է նոր ծանոթությունների և մտերմության համար։ Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը գտնվում է բանտում։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենայի, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ. Եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտելով տան մեջ ժամացույցի սլաքների ուղղությամբ։ Եվ իհարկե երազների մասին նշեմ, որ երբ որ կտեսնեք մարտի 28-ի գիշերը, հենց անմիջապես գիշերը, եթե կտեսնեք երազ, լույս 29-ը իհարկե, ապա այդ երազները կատարվում են, բայց դրանք երբեմն էլ դատարկ են, երբեմն էլ մարգարեական։ Այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Եվ իհարկե ավելացում որպես քարերը, 19-րդ լուսնային օրվա քարերը լաբրադորն է, քրիզոլիտը նաև կանաչ նռնակարը։ Այսօրվա հանքանյութերն իրենց էներգիան փոխանցում են մարդուն, ուժեղացնելով կամ նվազեցնելով նրա հույզերն ու բնավորության որակները։ Եվ ինչ կարող եք անել այս լուսնային օրը, հենց հստակ օրը անցկացրեք միայնակ։ Վախերի դեմ պայքարեք։ Արեք այնպիսի բաներ, որոնք որ առօրյայում եք անող, ձեզ համար ծանոթ բաներ։ Ազատվեք աղբից, տունը մաքրեք և նաև ձևավորեք, ձևափոխեք։ Նաև կարող եք մասնակցել մարտարվեստի, նաև մրցույթներին։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Կարևոր բաներ, որոնք պետք է անել աշխատավայրում կամ տանը։ Հաղորդակցություն, հատկապես անծանոթ մարդկանց հետ։ Գումարի մեծ վատնում, ինչ-որ մեծ գումարներ մի ծախսեք, որովհետև իրեր գնելու համար, և ծանր մարզումներով մի զբաղվեք։ Եվ նաև օրը ուրբաթ է, դա Վեներայի օրն է, գիտենք Վեներան սեր է փոխանցում, գումար է փոխանցում, նաև իհարկե երջանկություն, երջանիկ պահեր։ Դրա համար այսօրը պետք է հետաձգեք բոլոր լուրջ և բարդ գործերը, նաև ինչքան տհաճ հանդիպումներ կա այսօր չեղարկեք, որովհետև այսօր պետք է միայն ունենաք հաճելի տպավորություններ և հույզեր։ Այսօր նվիրեք ձեր ընտանիքին, ձեր ընկերներին, հանդիպեք, բայց միայն ձեր հարազատների հետ, ում հետ որ ձեզ շատ լավ եք զգում։ Այսքանը, սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։